Ին օրակարգին վերաբերող նախ ուզում եմ հարցնել թարմ տեղեկությունը Բայդենի նահագի հետ եթե գնանք ինչի մասին են դրանք։ Գիտեք, ես կարծում եմ այն անգլերեն ասած outdated է, ինչի, որովհետև այսինքն ժամանակ անցել է դրա, որովհետև արդեն Ալիևը իր նախապայմանները այնպես է կառուցել, որ հնարավոր չէ այդ նամակում ասվածը կատարել։ Ես այդպես եմ անցալում, ինչու՞, որովհետև նամակ այն մասին է, որ մինչև տարեվերջ խաղաղության պայմանագրի վիճելի դրույթները հասցնել փոխզիջման եւ ստորագրել։ Սակայն Ադրբեջանի մոտեցումը շատ հստակ ձևակերպված է, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը պետք է փոխվի եւ պետք է նախաբանը այնտեղից հեռացվի անկախության հռչակագրի հետ կապված։ Եվ հետևաբար իրենք չեն ստորագրի խաղաղության պայմանագիր, քանի դեռ դա չի արվել։ Ավելին, նաև նրանք պնդում են, որ եւս 4 կետ, 17 կետերից 4 կետ համաձայնեցված չեն եւ չեն կարող գնալ կիսատ լուծումների եւ այդ կիսատ լուծումներով ստորագրել խաղաղության պայմանագիր։ Այսինքն նրա Բայդենի ադմինիստրացիայի հորդորը դա ի կատար ածվելու հնարավորությունը Ադրբեջանը փակում է։ Եվ նաև այստեղ շատ կարևոր է, որ արձանագրենք, որ Բայդենի ադմինիստրացիան գնացող ադմինիստրացիա է, բոլոր պարագաներում այն գնացող է, եւ հետեւաբար փորձում է ինչ որտեղ ինչ ներդրում ունեցել են իրենց այս 4 տարիների ընթացքում, դրանք ավարտին հասցնել։ Սակայն որքանով կա ճնշում Ադրբեջանի վրա Միացյալ Նահանգներից, որ Ադրբեջանը հրաժարվի այդ կեղծ արեստական օրակարգերից եւ ստորագրի խաղաղության պայմանագիր, մենք տեսնում ենք, որ այդ ճնշումները եթե անգամ կա, դրանք բավարար չեն, կամ բացարձակապես չկա որևէ ճնշում։ Ադրբեջանը տոտալ կոմֆորտի մեջ է եւ Միացյալ Նահանգները հրապարակային իր խոստումները սանկցիաներ կիրառելու, Ադրբեջանին պատժելու կապած էթնիկ զտման դեպքում Լեռնային Ղարաբաղում որևէ բան չի արել, չի պահպանել։ Եվ Ադրբեջանն էլ բնականաբար տեսնում է, որ իր գործողությունները որևէ ձևով անբարենպաստ հետևանքի չեն բերել իր համար, եւ Բայդենի նամակին ինչու պետք է նրանք արձագանքեն կամ ինչ պետք է անեն։ Նույն նամակը եկել է Հայաստանի։ Նույն ապավանդա։ Հայաստանը այստեղ այս առումով բան չի կարողանել, եթե խոսքը գնում է համայնությունը փոխելու մասին։ Չէ, ես գալիս եմ այն մտքին, որ տարեվերջ ո՞նց փոխի համայնությունը։ Հասկանալի է, ես գալիս եմ այն մտքին, որ ամերիկյան առաջարկի մեջ, նախաձեռնության մեջ կա փոխզիջում արտահայտություն։ Այո, ո՞ւմ է ուղված։ Նայեք, փոխզիջումը նշանակում է, որ կողմերը գնում են զիջումների։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը եկեք նայենք, էլ ինչ ունի զիջելու։ Ինչ ամենացել որ զիջի էլի, իր զիջելու մենյուից, ինչ ունի զիջելու, որ չի զիջել։ Մենք նայենք, անգամ վարչապետի ելույթին կարող ենք հողմանել ՄԱԿ-ում, որտեղ նա ասաց, որ եթե խաղաղության պայմանագիրը հակասի սահմանադրությանը, ապա մենք պատրաստ ենք նաև գնալ սահմանադրությունը փոխելու։ Հիմա դա հասկացել եք, ակնարկ նաև փոխելու սահմանադրությունը։ Չէ, այդ պրոցեսը կա, այդ դրա մասին քննարկումները կան։ Սահմանադրության փոխելու պրոցեսը կա, բայց դա տարեվերջ չի կարող։ Ահա, դա խնդիրը ժամանակի մեջ է, եւ դա երևի ավելի լավ գիտակցում են ամերիկացիները, որ ասում են, չէ՞։ Բայդենի ադմինիստրացիան չի տեսնելու Հայաստանի սահմանադրության փոփոխությունները, որտեղ այն հնարավոր չի անել, մինչև այն պահը, երբ որ ադմինիստրացիան գնալու է այլևս պատմություն։ Այս բովանդակությամբ չի տեսնելու նաև խաղաղության պայմանագիր։ Այո, այո։ Եվ դա նույնպես գիտեն ամերիկացիները։ Ես կարծում եմ գիտեն, լավ հասկանում են։ Ինչու են անում։ Նաև չի բացառվում այստեղ, որ կան նաև այլ խորքեր բանակցային պրոցեսի, որոնք մեզ հայտնի չեն, որոնք գաղտնի են, թե այլ ինչ զիջումներ են կողմերից պահանջում։ Այդ զիջումներից մեկը կարող է լինել, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է հրաժարվի Ադրբեջանի դեմ ներկայացրած բոլոր գործերից, մարդու իրավունքների եվրոպական դատարանում, ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանում, որտեղ այդ գործերում հստակ արձանագրումներ կան Լեռնային Ղարաբաղ ձևակերպումներով, եւ 2 օր առաջ Ադրբեջանի Միլի Մեջլիսի փոխնախագահը հայտարարեց, որ պետք է Հայաստանը նաեւ այդ իմաստով կատարի իր պարտականությունները եւ հրաժարվի այս մտեցումներից։ Ինչու՞ չեմ բացառում, որ դա կարող է լինել նախապայման։ Մենք չունենք հիմա փաստեր, չէ՞, բայց գիտենք, որ այդ հրետորաբանությունը գալիս է Ադրբեջանից։ Եվ այստեղ նաև ես կներեք ավելացնեմ, որ նաև ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահությունը լուծ արելու Հայաստանի կամքի մասին է, որ Հայաստանը Ադրբեջանն ասում է, «Ալի միասին դիմենք, ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահությունը լուծ արենք»։
Այսինքն դեռ մեզանից սպասվող բաներն եմ ես ասում, որ Ադրբեջանից այս մտածումները առաջ են մղվում։ Լավ։ Դե բերեք մի երկու բան էլ ընդհանրենք ադրբեջանական կողմի փոխզիջումներից։ Տեսեք, ադրբեջանական կողմի իմաստով պետք է սկսեմ ընդդեմից, որ Ադրբեջանը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը չի ճանաչել։ Ճանաչել է, թող ճանաչեն, գոնե Հայաստանի Հանրապետության տարածքային։ Դա կլինի փոխզիջում։ Հիմա տեսեք ինչա տեղում, այսինքն Հայաստանը գնացել է ճանապարհով եւ ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը 40 կիլոմետրով։ Ադրբեջանը չի ճանաչել։ Հայաստանը գնացել է փոզիչման, այսինքն փոզիչման, զիջման, փոզիչման չէ, եւ իր զորքերը դուրս է բերել այսպես կոչված 4 գյուղերից։ Ադրբեջանը իր զորքերը դուրս չի բերել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքներից, որոնք օկուպացված են արդեն 3 տարի, 3 տարուց ավելի։ Ադրբեջանը ազատ չի արձակում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ հանդիսացող ռազմագերիներին եւ նաեւ Լեռնային Ղարաբաղի նախկին ղեկավարներին, ովքեր նույնպես ռազմագերու կարգավիճակ ունեն, ես կարծում եմ իրավաբանորեն։ Եվ Ադրբեջանը նաեւ 40 կիլոմետրով չի ճանաչել Հայաստանի Հանրապետությունը։ Սրանք քայլեր են, որ պետք է անել, եւ նաեւ ես այստեղ շատ եմ կարևորում, որ Ադրբեջանի պարտավորություններից է նաեւ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վերադարձի իրավունքի հարցը, որը Հայաստան պետությունը չի բարձրաձայնում, բայց դա Ադրբեջանի Հանրապետության պարտավորություններից է։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը իրավունք ունի միջազգային իրավունքի համաձայն վերադառնալու իր հայրենի բնորան։ Ինչ կարգավիճակով, ինչ մեխանիզմներով, ինչ անվտանգային երաշխիքներով, սա նույնպես քննարկման առարկա է, եւ չի կարող Հայաստանի Հանրապետությունը փակել այդ թեման, որտեղ դա միջազգային իրավունքի մաս է։ Այդ ժողովուրդը իրավունք ունի։ Դե չի բացառում ստեղծվի մի այնպիսի իրավիճակ, որ դա Հայաստանից կախված էլ չլինի։ Նայեք, դա ժողովրդի իրավունքն է։ Այդ ժողովրդի իրավունքը ինչպես կբարձրաձայնվի։ Մինչև Լեռնային Ղարաբաղի պատերազմի եւ անգամ դրանից հետո այդ ժողովրդի իրավունքները ներկայացրել է Հայաստանը։ Ես նկատի ունեմ նաեւ, որ միջազգային իրավունքը այսպիսի վատար վիճակում չի լինի, չէ՞, տևական ժամանակ։ Գա աշխարհը փոխվում է, բաներն փոխվում, իրավիճակներն են փոխվում, Հայաստանում կարող է իշխանություն փոխվել, այդ իշխանությունը գայվասի օրից մարդիկ իրավունք ունեն վերադառնալու։ Ինչու են ֆիքսվել տարեվերջ արտահայտության վրա։ Որտեւ իրենց ադմինիստրացիան գնում է։ Նոյեմբերի 5-ին ԱՄՆ-ում որոշվելու է ով է ղեկավարը ապագա, որից հետո գործող ադմինիստրացիան սկսում է անցումային փուլ, սկսում է գործերի հանձնումը նորընտիր ադմինիստրացիային։ Հետևաբար իրենք ժամանակ ունեն մինչև տարեվերջ։ Հունվարի, եթե չեմ սխալվում, 20-ին ինագուրացիան, ճիշտ է։ Եթե արտարոց ոչինչ տեղի չունենա։ Իմ վարչակազմը պատրաստ է ձեռնարկել համարձակ նախաձեռնություններ, դա Բայդենի նամակից մեջ մնում է, որոնք կօգնեն հարթել ճանապարհը դեպի խաղաղություն։ Այսինքն համարձակություն կպահանջվի նաև ամերիկյան կողմից։ Դե ուրավ որ համարձակություն անեին, օրինակ սանկցիաներ կիրառեին Ադրբեջանի ղեկավարության նկատմամբ, պետության նկատմամբ չեմ ասում, ղեկավարության նկատմամբ։ Հիմա վաղուց այս խնդիրները լուծված էր։ Բայց ի՞նչ է տեղի ունեցել, իրենք իրենց խոսքը չեն պահել։ Իրենք Հայաստանին հույսեր են տվել, որ կլինեն սանկցիաներ, թույլ չեն տա, որ Լեռնային Ղարաբաղը էթնիկ զտման ենթարկվի։ Այնպես չի կարող լինել, որ դուք ճանաչեք եւ ձեզ չճանաչեն, բայց այդ ամեն ինչը տեղի ունեցա, չէ՞։ Մենք հիմա գործ ունենք մի թղթի հետ, որի վրա անտեղի գլուխ են կոտրում։ Գիտեք, որևէ ծախսված էներգիա չի կարող համարվել անտեղի, բայց մենք ունենք իրավիճակ, որ կիսատ լուծումներով մենք չենք կարող երկարատև կայուն խաղաղություն բերել։ Եվ Հայաստանի առաջարկը, որ եկի կիսատ լուծումներով ստորագրենք, դա սխալ առաջարկ է։ Ընդհակառակը մեր կողմը պետք է պահանջի, որ այդ 4 կետերը համաձայնեցվեն եւ նոր ստորագրվեն։ Բայց դա պահանջում է Ադրբեջանը։ Ինչի՞ է մեր կողմը ընկել այդ թղթի հետևից, հասկանալով, որ այդ թուղթը չի ստանալու։ Եվ չի ստանում։ Որտեղ աշխարհի դասավորությունները փոխվում են շատ արագ։ Եվ միաժամանակ Հայաստանի իշխանության ներկայացիչը ասում է, ոչ մի պայմանագիր պատերազմի խոչընդոտ չէ։ Դա այսպես թե այնպես, այսօրվա աշխարհակարգն այնպիսին է, որ այս իրավիճակում, այո, որևէ թուղթ չի կարող լինել վերջնական լուծում։ Որտեղ վերջին հաշվով լավ ուրիշ բան ասեմ, հաշտեցման գործընթաց կա հայ եւ ադրբեջանցի ժողովրդների միջեւ։ Դա թղթով են հաշտեցնում։ Հաշտեցման գործընթաց չկա։ Վերջին հաշվով հայ ժողովրդի մեջ կա զգացում, որ այս խնդիրը լուծվում է արդար։ Չկա այդ զգացումը։ Հազարավոր մարդիկ իրենց գերեզմանները թողել են Լեռնային Ղարաբաղում։
100.000-ից ավել մարդ մնացել է անտուն։ Փախստական են դարձել մարդիկ։ Այդ մարդիկ Հայաստանի անձնագիր չեն վերցնում։ Իմ տվյալներով 150.000-ից 3.000 մարդ անձնագիր վերցրել։ Այսինքն Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը չի համակերպվում այս իրավիճակի հետ։ Եվ հնարավոր չի դա անտեսել, ուղղակի ասենք մենք չենք տեսնում, չկա այդ հարցը։ Այսինքն ինչ որ Հայաստանը չի բարձրացնում, այդ հարցը չկա։ Այդ հարցը դատարանի որոշումներով չկա, նոյեմբերի 9-ով չկա, ինչով չկա, ով է ասում, որ գոյություն չունի։ Բայց իրենք կարողանում են խիզախություն ունենալ, այդ նոյեմբերի 9-որ կետին հումար են, մենք խոսել ենք սրա մասին։ Բայց մնացած կետերի մասին, որ ժողովուրդը իրավունք ունի վերադառնալու, իր տուն տեղ ապրելու, որոնք հիմա քանդվում են ամեն օր, դրա մասին խոսակցություն չկա։ Անկամ մենք չենք դատապարտում, որ ժողովրդի տները քանդվում են այնտեղ։ Որ իբր թե դա Ադրբեջանի ներքին գործն է, դա Ադրբեջանի ներքին գործը չի։ Այդ ոնց է ամբողջ աշխարհը դատապարտում է Իսրայելին Գազան քարուքանդանելու համար, այդ Իսրայելի ներքին գործը չի, այնտեղ բանը, Ադրբեջանի ներքին գործն է, այդ ոնց է եղավ։ Որտեւ Հայաստանն է լռում, Հայաստանի լռության արդյունքը այս ամեն ինչ է։ Մեր քաղաքականությունը պետք է փոխվի այս իմաստով։ Տպավորությունն է թե որ մենք խոսենք, մենք կվնասենք Հայաստանին, ընդհակառակն է։ Մենք բանակցային խորք չունենք։ Մենք բանակցային խորք պետք է ապահովենք, հարցեր բերենք առաջ, որ կարողանանք պաշտպանվել։ Եթե որ մենք հարցեր չենք վերում առաջ, ամբողջ բանակցային քննարկումները Հայաստանի մասին է։ Հայաստանի տարածքային ամբողջականությունն է վիճարկվում։ Հայաստանի ճանապարհներն են վիճարկվում, Հայաստանի տարածքն է վիճարկվում, մեր ժողովրդի իրավունքներն են վիճարկվում։ Նայեք, Հայաստանի խորհրդանը վավերացնում է սահմանազատման կանոնակարգը առանց քարտեզի։ Եկանք դրան։ Հենց այդ նույն պահին Ադրբեջանի խորհրդանում հանձնախումբ է ձևավորվում։ Ձևավորվել է արդեն։ Նախաձեռնող խումբ է, հանձնախումբ, պատգամավորական խումբ։ Այսինքն նույնը արվում է արդեն Ադրբեջանի։ Ոչ, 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 մի ոպե։ Հա։ Արևմտյան Ադրբեջանի վերադարձի մասը։ Հա։ Այսինքն սա հայելային գործընթաց է, սա խաղաղության մասին գործընթաց է։ Այսինքն ակնհայտ ցույց են տալիս, թե ինչ վերաբերմունք ունեն այս ամեն ինչի հանդեպ։ Մենք ոնց կարող ենք բան մեզ դնել բանի տեղ, էլի, այն որ ընդհանրապես մենք չենք տեսնում, մենք չենք հասկանում ինչա կատարվում, հա։ Լավ։ Ամերիկյան կողմը, հիմա կգանք նաև եվրոպական վերաբերմունքին, ասում են համաձայնեք այն, ինչ Ադրբեջանը ասում է։ Նայեք, ես մինչև այսօր տեսնում եմ, որ ամերիկյան կողմը նախ ինձ Վաշինգտոնում ասել են, որ Հայաստանը պնդել է, որ կարող են բանակցել առանց միջնորդների եւ հրաժարվել միջնորդությունից։ Այսինքն եթե ամերիկյան միջնորդությունից մենք հրաժարվել ենք, չկա ամերիկյան միջնորդություն։ Որտեղ է ամերիկյան միջնորդությունը։ Ամերիկյան կողմի նամակը ինչի մասին է։ Ինչ նամակ են մեզ գրել։ Ուզում եմ ասեմ, ես էլ շատ բան էլի անհասկանալի է ինձ համար։ Ես հասկանում եմ, որ ամերիկյան կողմը մեծ ռեսուրս ժամանակ է ծախսել հանդիպումներ կազմակերպելու, քննարկումներ անելու վրա, հա, բայց վերջին հաշվով իրենց ռեսուրսը ափսոս չէր, բայց որևէ մեխանիզմ չկիրառվեց Ադրբեջանի նկատմամբ, որ Ադրբեջանն էլ հասկանա, որ ինքն էլ պետքա փողզիջումների գնալ, որ հայկական կողմը կարողանա փաստաթուղթ ստորաբերել։ Այսինքն միակողմանի գործընթացով արդարություն դու չես կարող ունենալ։ Այստեղ կա անհասկանալի բան, որ Միացյալ Նահանգները Ադրբեջանի դեմ որևէ գործողություն իրականացնելու դեպքում չէր երկնչի, չէր մտածի, չէր վարանի, ինչպես դա անել, բայց պարզվում է վարանել է։ Եթե դուք օրինակ ինչի՞ց ելնելով եք ասում, որ չէր վարանի։ Փաստ չունենք, որ վարանի։ Ոչ մի բան չի արել։ Որովհետև դա Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության պահանջներից մեկն է։ Եղել է, որ այդ պահանջի հետևից Միացյալ Նահանգները գնա եւ չհասնի այդ։ Չէ, հենց դա եմ ասում, չի դրվել այդ պահանջը։ Այսինքն որ պահանջ դրվեց, որ Ադրբեջանին պետք է ճնշել, որ գնա կոնստրուկտիվ լուծումների, վաղուց Ադրբեջանը գնացած կլիներ։ Չի ձևակերպվել այդ հանգամանքը։ Այսինքն հրապարակային հայտարարություններում, ԱՄՆ կոնգրեսի, սենատի լսումներում եղել են քննարկումներ, որ Միացյալ Նահանգները երբեք չեն հանդուրժի էթնիկ զտում Լեռնային Ղարաբաղում։ Միացյալ Նահանգները չի շարունակի business as usual, այսինքն գործել, աշխատել Ադրբեջանի հետ այնպես, ինչպես նախկինում էր, ոսկե գնում է էթնիկ զտումից, ագրեսիայից հետո։ Բայց մենք տեսնում ենք, որ ոչ մի բան չի եղել, շարունակում այս ամենը։ Լավ, մի պատողնանք Միացյալ Նահանգները։ Ռուսական լռությունը վտանգավոր լռություն է այսօր։ Ռուսական լռություն չկա, Ռուսաստանը ինչ ասում, ասում է, դուք չեք ուզում մենք միջնորդենք, շատ լավ, խոսեք երկում։ Տեսակ Լավրովի հայտարարությունը, Հայաստանը ուզում է ուղի խոսել Թուրքիայի հետ։ Խոսեք, ասում են։
Ես դա նաեւ իրոնիա եմ տեսնում որոշակի, անկեղծ ասեմ, որ դե եթե կարող եք խոսեք, տենանք եթե ինչ ոնց եք խոսելու կամ ինչ հայինչի եք հանգելու, բայց մենք տեսել ենք, որ երկկողմ խոսակցության արդյունքում մենք միայն տալիս ենք, մենք միայն զիջում ենք, մենք բան չենք ստացել. Որ մեր փոխարեն Լավրովը խոսեր, չէինք դա։ Մեր փոխարեն չպետքա Լավրովը խոսեր։ Մենք պետք է խոսենք, բայց մենք պետք է խոսենք այնպիսի հարթակներում, որ եթե Լավրովը իրոնիայով է խոսում խնդրի մասին, այսինքն եթե առանց մեզ եք անում, կտեսնեք ինչ կլինի։ Հա, բայց դա դուզ գրեց, ասինքն ինչա դուզ գրեց, որ դու ասում ես, չէ, չեմ ուզում կոմիշնորությունը, ես առանց քեզ կարող եմ։ Իրանք էլ ասում են, հե, վաբ դե գնացեք։ Դու գտնում ես, որ պետք է այդ միջնորդությունը։ Ես գտնում եմ, որ մենք պետք է վերադառնանք նոյեմբերի 9-ի կոնցեպտին։ Որտեւ նոյեմբերի 9-ի կոնցեպտով մենք ստանալու բանը։ Նոյեմբերի 9-ի կոնցեպտը տապալված է, ինչին վերադառնա։ Չէ, տապալված է, բայց 9-րդ կետը ինչ են մեզանից։ Եթե տապալված է, մեզ ասում են 9-րդ կետը կատարեք։ Մեր վարչապետը ռուսական կապրիզ է, ուզում են իրենց։ Կապրիզ չի, մեզ կատարել են տալիս, վարչապետները ասում են կկատարենք, բայց մեր իմացած ձևով։ Այսինքն ուր է հայկական կապրիզը։ Չէ, ուր է հայկական կապրիզ չկա, ինչի հայկական կապրիզ չկա, որ դե դուք էլ ձեր բետերները վերցրեք, հետ գնացեք Լեռնային Ղարաբաղ, ժողովրդին էլ հետները տարեք, կգաք 9-րդ կետով կխոսանք։ Ուր է հայկական կապրիզը։ Գիտեք, կապրիզը բանը չի, դուրը փակել գնալով չի լինում, արհամարելով, բան այնպես չլսելու տալով չի լինում։ Չէ, հասկանալի է, պետք է արձագանքել։ Հիմա լավ, ռուսական կապրիզ կա, ադրբեջանական կապրիզ կա, Էրդողանի կապրիզ կա, հա, բամեն ինչ պետք է անենք, վերանանք։ Դե մենք ինքն պատկերացնում, գնում ենք բոլոր հարտակներ, 3 գումարած 3, ինչ ենք փնտրում այստեղ։ Հիմա բրիքսի հետ ենք շփվում։ Չէ, նայ, դրանք կիսալություններ են։ Մենք բրիքսի հետ ինչ ենք շփվում։ Մենք բրիքս ուզում ենք անդամագրվենք։ Ասենք մեր օրակարգը պետք է ձևորենք։ Մեր օրակարգը ո՞նն է։ Բրիքս ուզում ենք անդամագրվենք։ Թե չենք ուզում։ Ինչ ենք անում բրիքսը։ Դե լավ, հարտակի օգտագործում։ Չէ, գնացել ենք, ինչ անենք։ Գնացել ենք, մասնակցում ենք։ Չմասնակցելն ու մասնակցելը նույն բանն են։ Տեսեք, մասնակցել էլ կա, մասնակցել էլ կա։ Դու պետք է գնաս ամենտեղ, ինչ որ բան բերելու։ Եթե գնում ես ուղակի որ գնաս, դա ուրիշ բան է։ Այսինքն ինչ ենք մենք ուզում բերենք բրիքսից։ Եվ դեռ 6 ամիս առաջ ասում էին, մենք պետք է ավելի շուտ դիմենք բրիքս, քանի Ադրբեջանը չի դիմել։ Մենք չդիմեցինք, Ադրբեջանն ու Թուրքիան դիմեցին։ Վաղը մյուս օրը, երբ որ աշխարհի փոփոխությունները կգնա այլ ուղությամբ, եւ Հայաստանը կուզենա գնալ դեպի բրիքս, ունենալ այդտեղ իր փայաբաժինը, այսպես ասած, հա, այդ երկրները սաբոտաժ են անելու։ Միջդեռ Հայաստանը ավելի մեծ շանսեր ուներ բրիքսի հետ աշխատելու, ինչու՞, որովհետև մեր առևտրային առաջին գործընկեր ՌԴ-ը ԵԱՏՄ-ն է բրիքսի անդամը, երկրորդ, երրորդ գործընկերներ Արաբական Միացյալ Էմիրություններ, Իրանի Իսլամական Հանրապետություն, Հնդկաստան, Չինաստան, դրանք են։ ԵՄ-ին մենք վաճառում ենք բանը, պղնձամոլիբդենայինի բանը, հումքը։ Ինչ ենք վաճառում ԵՄ-ին ուրիշ։ Թող ասեմ։ Հա։ ԵՄ-ին Եվրախորհրդարանի բանաձև։ Այո, թարմ օրինակ է։ Եվ դա արվում է COP29-ից առաջ։ Այո, ինչու՞։ COP29-ը լավ առիթ է։ Երեք հետևել է, հակին կուրսն էր։ Այո, մի հարց էլ դա է, այս կուրսությունն ինչ է վկայում։ Դա նրա մասին է, որ Լեռնային Ղարաբաղի խնդրից երբ որ մենք Հայաստանում չենք խոսում, թե չի նշանակում, որ աշխարհում չեն կարող խոսել, եւ աշխարհում խոսում են։ Շատ լավ է։ Դա մար պետքա Հայաստանն է խոսի։ Դա պետք է Հայաստանն էլ խոսի։ Որտեղ նայեք, երբ որ մեր միջազգային գործընկերներին հարցին ասում եմ, չես ինձ շատ լավ բան, ճիշտ եք ասում։ Բայց ձեր կառավարությունը թող բարձրացնի։ Ճիշտ եք ասում, բայց դուք օրակարգ չունեք այդպեսի։ Դու չես կարող հորիզոնական մակարդակ։ Դե կառավարության ձեռքին այդ խաղաղության օրակարգն է։ Դրա մեջ դա դեռ խաղաղության օրակարգի մաս է։ Բայց ես ժողովրդին ի՞նչ անենք մենք, լավ, 150,000 ժողովրդին ի՞նչ անենք։ Խաղաղության օրակարգի մաս է։ Դե ժողովրդը գնա խաղաղ ապրի Լեռնային Ղարաբաղում, մենք էլ խաղաղ այստեղ ապրենք։ Ոչ մենք պահանջ ունենանք, ոչ իրանք, ոչ նրանք, ոչ նրանք։ Եվ դա կապ չունի Ադրբեջանի տարածքային ամբողջականության հետ։ Հայաստանը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը վիճարկում է, չի վիճարկում։ Այն ժամանակ էլ չէր վիճարկում։ Ժողովուրդը ունի իրավունքներ իր հայրենի բնորանում ապրելու։ Այդ ժողովուրդը ունեցել է ինքնավարություն այնտեղ ապրելու։ Այդ խնդիրը սկսվել է ինքնավարությունը վերացնելուց։ Հիմա իրանք ինչ են ասում, ասում են սովետական քարտեզով անկլավներ կա, տվեք, չէ՞։ Բսովետական նույն քարտեզով ինքա լղիմ կա, դե տվեք, լղիմը վերադարձրեք, ինչ չեք վերադարձնում։ Ուր է Հայաստանի տեքստը դրա մասին։ Նայեք, տպավորություն կա, որ մենք սուս մնանք, թեմաները փակենք, կպրծնենք, բան կգնա կանցնի, չի լինել այդպես, եւ չի եղել։
Ես ես օրինակ եմ բերում, մեր խորհրդանը վավերացնում է համազատման կանոնակալ, իրենց խորհրդանը խումբ աստեղծում Հայաստանն անվանելու արևմտյան Ադրբեջան եւ այստեղ վերադառնալու համար։ Հիմա եթե դա նորմալ է, եղավ, դե դուք էլ արի քիչ։ Ադրբեջանում դեռ նշաններ չկան վավերացման պրոցեսի։ Բացարձակ որևէ պրոցես չկա։ Փուխտը ստորագրել են եւ վավերացման ներպետական պրոցես չի գնում։ Պլյուս դրան կանգ դադարել է նաև այդ ապաշրջապակման հանձնաժողովների շփումները։ Որտեվ Մհեր Գրիգորյանը փոխվարչապետը հայտարարեց, որ կոմպրոմիս չունեն։ Այդ քարտեզ չկա, որի շուրջ Ադրբեջանը ուզում է համանազատում անել։ Համանադրական դատարանը վավերացրել է կանոնակարգ առանց քարտեզի։ Բա այն ժամանակ, երբ շփվում էին, այդ կոմպրոմիսը կար։ Չէ, այն ժամանակ կար հարց, որ պետք է Ադրբեջանին տալ 4 գյուղերը, վերջերս մին տվեք։ Տվեք, արագացրեք, տվեցին հետո։ Իրենք կոնկրետ հարց ունեն, իրենց հարցը լուծին ու ասին գնացեք, դե բարի գիշեր ձեզ, խոսանք։ Որ է, հիմա ինչ ենք անում։ Մենք երբ որ այդ 4 գյուղերից պետք է դուրս գայինք, մենք պետք է սեղանի վրա դնեինք, պահանջ, որ մենք դուրս ենք գալիս, դուք էլ խոսենք սա մասին ձեր։ Հա։ Դուք էլ Տավուշի ձեր օկուպացված տարածքից դուրս եք։ Շատ լավ։ Դա չի եղել։ Հայաստանը հիմա իր Բայդենի նամակագրին իր պայմանավորվածության պարտավորությունը կատարել է, վավերացրել է։ Դե կա դրա մեջ տրամաբանություն, որ մենք արել ենք մեր։ Կա, որովհետև բան ենք ստորագրել, պետք է շարունակենք այդ process-ը, բայց ինչ պետք է անի։ Բայց ես այլ բան եմ վիճարկում։ Ստորագրել ենք ինչ առանց քարտեզի։ Ինչ ենք ստորագրել, այս ինչի մասին է դա, ինչ քարտեզով, մնացած սահմանները ինչ քարտեզներով ենք համանազատելու, որը որ Ադրբեջանն ուզի։ Չէ, ի՞նչ բան է, էլի։ Այսինքն Հայաստանի կառավարության պատկերացումը, թե ինչպիսին է իր պետության տարածքը, պետք է կծված լինի այդ փաստաթղթին, թե ոչ։ Համանադրական դատարանը կառավարության ներկայացին չի ասում, եղբայր, այս կանոնակարգը տեխնիկական հարցեր է, բերել եք, որ ուզում եք համանազատում անեք։ Բաղանիս, Այրում, Գիրանց եւ այլն, դա տեսնում ենք։ 74 թվականի ԳՇ քարտեզով տվել եք, հասկացանք։ Բայց մնացած ինչ քարտեզով եք անելու։ Ասեք։ Գիտե՞ք, բոլորը վերաբերելի տոպոգրաֆիական, այդ ո՞րն է բոլորը վերաբերելի։ Դա ի՞նչ քարտեզներ է։ Ո՞վ է տեսը։ Ո՞վ է տեղյակ։ Ինչ իրավական ընդհացակարգերով է ՀՀ զինված ուժերը դուրս եկել այդ տարածքներից։ Ո՞վ է այդ հրամանը տվել։ Ինչի ինչով է առաջնորդվել որ հրամանը տվել է։ Այնքան հարց է բացվելու, չեք պատկերացնում։ Ինձ ասում են, մենք մի քիչ անգամ ժամանակը չհարցրել ենք, բայց ես այդ հարցը պիտի տամ ու խնդրեմ, որ դրան մի քիչ այլ ռակուրսով դիտարկել, որովհետև ես նախընտրական խմորման հոտ եմ առնում այդ բանավի ընդհանուր բանավեճից, որի մեջ տեղավորվում է նաև Էդմոն Մարուկյան խորհրդարանական ընդդիմություն արչակատումը, ինչողի վրա է դա տերվում։ Իրենք ասել են ուզում ենք Նիկոլ Փաշինյանին հերացնենք։ Մենք հենց ասում ենք Նիկոլ Փաշինյանի ռեյտինգը դուք եք կրկնապատկում։ Առաջի քայլերը, եթե ուզում եք հերացնել, պետք է ուրեմն նախագահները դուրս գան քաղաքականությունից եւ ապագա, երբ որ կլինի ընտրությունը, հիմա նախընտրական որևէ բան չկա, այսինքն 26 թվականին։ Այդ ժամանակ կունենան ընտրություն, որտեղ բոլորը հավասար են։ Բայց եթե նախկին նախագահները մասնակցում են ընտրություններին, Նիկոլ Փաշինյանի ռեյտինգը ինչքան են տվել, 15% տվեցին, չէ՞, վերջի բանով։ Կդառնա 40, օրինակ։ Իրենց ներկայությամբ, իրենց մասնակցությամբ։ Դրա մասին է։ Չէ, որևէ կռիվ, որևէ բան չկա, այսինքն, խնդիր չունենք դες որևէ մեկի հետ։ Քաղաքական համակարգի առողջացման մասին է։ Ոչ ոք չի դիող ամասնակցելու, ես չգիտեմ, ես մասնակցելու եմ, մեկ չի։ Ոչի բան չգիտեմ։ Բայց հարց են բարձրացրած, ունենում ենք Նիկոլ Փաշինյանը հերացնենք։ Դե հերաշտելու համար պետք է առաջինը իրանք հերանան, որովհետև մենք ունենք 21 թվականի ընտրությունների փորձը, թե ոնց է տեղի ունեցել, ինչ ա եղել, ինչ են իրանք արել։ Ուրիշքանությունը հավաքել է 54% ձայն, եւ մենք ունենք նման միահեծան իշխանություն։ Մենք ես խոսում եմ արդու հետ, որը լավ գիտի հայկական խոհանոցը։ Այո։ Քաղաքականությունը շնչում է այնտեղ, որտեղ փողը է։ Ճիշտ է։ Հիմա փողն այդտեղ է։ Դե այդ ի՞նչ փողը։ Ինչ փող է Ապորինի փողը։ Ո՞վ է հարցրել։ Միոպեն Ապորինի փողը։ Այսինքն եթե իրանք ուզում են ասեն, որ փողը ստեղ է, եկեք ստեղ, այդ հեղափոխությունը եղել է, որ այդ փողը։ Եթե ուզում եք քաղաքականության մեջ գործանել, ուրեմն պիտի այս փողով արվի, ուրիշ փող չկա։ 21-րդ դարնա եւ նոր տեխնոլոգիաները։ Մենակ ինձ փող պետք չի, որ ես իմ YouTube-ի ալիքով խոսամ ու ես խոսում եմ։ Ինձ չեն հրավիրում իրանց եթերներին, իրանց ԶԼՄ-ին, ես իմ հնարավորությունը օգտագործում եմ։
Այդ փողով թող ոչ մեկին չվախեցնեն, չխեղճացնեն։ Այդ փողը ապօրինի փող է, այդ փողը պետք է վերադառնա մեր ժողովրդին, պետական բյուջե, եւ այդ փողով թող ոչ մեկին, այդ փողով են դաշտը պահում անապատացրած։ Թող չփողվեն։ Այդ անապատի վերացման մասին է խոսքը գնում։ Այդ անապատը գործող իշխանության դեռ ձեռնտու։ Հիմա ի՞նչ պետք է մենք նստենք իրանք պասելով խաղան։ Չի լինելու նման։ Մի թողեք խաղան։ Դե չենք թողնում։ Հենց հիմա չենք թողնում։ Ես գնացում եմ, ասի նոր չենք թողնում։ Չեք թողնում, ասում եք դուք գնացեք։ Բայց այդ եմ ասում։ Չէ, ես միամիտ չեմ որ իրանք չեն գնալու։ Բայց այս քննարկումը բերում է նրան, որ մեր ժողովրդն արձանագրում է, որ նրանք օպոնենտները չեն իշխանության։ Եվ պետք չի նրանց հետ գալուց վախենալ գնալ Նիկոլ Փաշինյան ընտրել։ Այս քննարկումը դրա մասին է։ Թե չէ մենք միամիտ չենք, ես գիտեմ որ Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քաչյանը դուրս չեն գալու քաղաքականությունից։ Բայց նրանք մնալու են բարիերի տակ հաջորդությունների ժամանակ։ Տեսեք, մենք գիտենք հա, մենք գիտենք նաև, որ այդ քաղաքականության մեջ մնալը նաև ինքնապաշտպանական ֆունկցիա է, ճիշտ է, բնականաբար։ Դուք առաջարկում եք հրաժարվել ինքնապաշտպանությունից։ Ես առաջարկում եմ ինքնապաշտպանական բնազդից ելնելով թողնել, որ դաշտը առողջանա։ Դաշտի առողջացումը կբերի բոլորի ինքնապաշտպանական բնազդի։ Պետք է դաշտի առողջացումը, չեմ հասկանում։ Շատ լավ, պետք չի մեզա, պետք մենք շարունակում ենք մեր ժողովրդին, այդ խոսակցությունը ժողովրդի հետ է, իրանց հետ չի։ Մեր ժողովրդին բացատրել, որ ժողովուրդ ջան, մի վախեցեք, իրանք այդ գալու հնարավորություն չունեն եւ չեն ունենալու։ Իշխանությունը ձեզ մանիպուլացնում է, իրանցով կրկնակի ռեյտինգ ստանում։ Պարզ է, չէ՞, որ իմ ինտերվյուի արդյունքում Քոչյանը դուրս չի գալու քաղաքականությունից։ Բայց ես քննարկում ինձ չի համարա, մեր ժողովրդին է սա շատ պետք։ Թե չէ, ես բան այդքան բան չունեմ, միամիտ չեմ, որ մտածեմ, որ բան է, էլի, հեսա մենք քննարկենք, քննադատենք, իրանք եք ասեն, դե լավ, մենք դուրս ենք գալիս։ Ինչքան համ բան։ Ավարտում ենք։ Ընտրություն թե արտահերթ։ Ես չեմ տեսնում արտահերթի որևէ հնարավորություն։ Անավանդ որ խորհրդարանական ընդդիմությունը չի ուզում։ Չէ, խորհրդարանական ընդդիմությունը չի ուզում արտահերտություն, չի կարող լինել արտահերտություն։ Իրենք ինձ մանդատներից չեն հրաժարվում, ոչ կլինի։ Մարդիկ կոմֆորտի մեջ են, հասկանում են, որ հաջորդ խորհրդարանում չեն լինելու, փախում են այդ մանդատները։ Մի բան սրբազանին օգնելու այդպիսի քայլ։ Դե սրբազանի շարժումը կարող էր բերել արտահերտություն։ Այդ միակ բանն էր, որ նա կարող էր անել, ես ասեմ։ Ընդդիմությունը։ Սրբազանի շարժումը կարող էր պարտադրել խորհրդարանական ընդդիմությանը, որ գնային արտահերտ ընտրության։ Չգնացին։ Բայց չձևավորեց այդպիսի օրակարգ։ Նրանք ձևավորեցին իմպիչմենտի օրակարգ։ Ո՞վ պետք է ձևավորի։ Սրբազանը գնաց խորհրդարանի շեմին կանգնեց, ասեց, չէ, Սրբազանը դիմեց խորհրդարանական խմբակցությունին, որ իմպիչմենտի գործընթաց սկսեն, որից նրանք հրաժարվեցին, որտեղ այդ ամբողջ խորհրդարանի ֆրակցիաները, երկու ֆրակցիա հրաժարվեց ստորագրել փաստաթղթի տակ, որը Նիկոլ Փաշինյանի իմպիչմենտի մասին է։ Պատկերացնու՞մ եք։ Մի ընդդիմություն, որ այդքան սուր է, այնպես մարգինալ է, վախեցան իմպիչմենտի փաստաթուղթ ստորագրել։ Էս են իրանք։ Ինչն է դրա պատճառը։ Համագործակցության մեջ է։ Համագործակցություն։ Բանը, փակ շրջան է։ Ընդդիմություն են աշխատում։ Էտա, ես ուրիշ բան չեմ տեսնում դրդը։ Նա, այստեղ կանգ առնենք, չմոռանանք որտեղ են կանգ առել։ Շատ լավ։ Հաջորդ շաբաթ։ Էդվոն Մարուկյան, Լուսավոր Հայաստան Կուսակցության նախագահ։